Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Վերադառնանք ամենահայականին։ Եկել հայտնվել ենք այն ջրբաժանում, որ կամ պիտի լինել, կամ չլինել։ Եվ այս դեպքում հայ ժողովուրդը ունենալով այդ պոտենցիալ, ունենալով անցյալի այդ առանցքները, պարտավոր է քաղաքակրթական նոր խոսքը ասել։ Մենք այսօր ավելի նվազ խնդիր ի վիճակի չենք լուծելու, մեր առաջ այդ գերխնդիրներն են ծառացել։ Հիմա մենք խոսում ենք կրթական համակարգից, որ ընդամենը կրթականը չի, դա բոլոր ոլորտների առանցքն է։ Եվ այդ առումով ես կուզեի մոտավորապես խոսենք այն մասին, որն է այդ նորը, այ մոտավորապես ինչ կարգի առարկայական քայլեր կարելի անել, նաև ակնկալել մեր ունկնդիրներից, որպեսզի իրենք էլ այդ դաշտում իրենց առաջարկները անեն։ Բայց եկեք թեկուս սխալ մեր դիրքորոշումը մոտավորապես ներկայացնենք, ոնց ենք պատկերացնում այդ ճեղքումը, առանց որի այս իներցիոն ճանապարհը մեզ դեպի հետ է տանում։ Ես կարծում եմ, որ համար մեկ խնդիրը նաև, որ մենք տեսնենք, հասկանանք, որ չինովնիկական դասը, որը աշխարհում վերջին մի քանի 200-300 տարվա ընթացքում ձևավորվել է որպես շատ հզոր համակարգ, ինքը իրան սպասարկող, որը ոչ մեկ է, նա երբեք կամավոր իր գործելակերպը չի փոխի և իր դիրքերը չի զիջի։ Ակնկալել այս մեր խնդիրների լուծումը իրենցից աբսուրդ է, իրենք ճիշտ հակառակն են անում։ Հետևաբար հայերը հնարավորություն ունեն, աստուստված հնարավորությունը, որպիսի իրանք ոչ թե հուսահատվեն, այլ յուրաքանչյուրը ամեն մեկը իր տեղում ինքը իր զարգացումը ապահովի, տեսնելով շրջապատի իր նմանատիպ ընկերներին միավորվեն, զորանան, կրթվեն, մատուցան շրջանակը ընդգրկեն և երբեք չտրվեն այն խայտառակ պարտադրանքներին, որը պայմանավորված է այս չինովնիկական բան, առավել ևս կրթության ոլորտում։ Կրթության ոլորտում արդեն այլ կրթությունը ես չեմ պատկերացնում, թե ինչ է, երբ որ քեզ ասում են, թե դու բերանդ 2 րոպե պետք է բացես, ինչ պետք է ասես, ասում դե դեպքում մի հատ DVD բերեք, դրեք գնանք, մենք էլ ինչ գործ ունենք այստեղ։ Դաստիարակության մասին ընդհանրապես հանգարց չխոսեք, երբեք արժե համակարգային խնդիրներ չբարձացնեք, հա։ Սա կրթությունը, սա ծնողները պետք է իմանան։ Այսօր խնդիրը դրված, հա, լեզվի հետ կապված, հա, հայոց լեզվի, պատմության եւ այլն համասարաններում ոչ պարտադիր դարձնելու եւ այլն եւ այլն։ Խնդիր չկա բացարձակապես էստեղ, շատ արհեստական է խնդիրը, որտեւ եթե ոչ պարտադիր ուզում է 100 հատ առարկա լինի եւ պարտադիր, ինչ հայոց լեզուն պետքա պարտադրելով սովորացնել, թե դա մեր ներքին ցանկությունը պետք է լինի։ Չէ, հիմա պարտադրելով այդ առարկան փորձում են հանել բուհերից։ Հասկանում եմ, բայց այստեղ մի հատ շատ հետաքրքիր բան կա։ Վիճողներն ասում են, թե եկեք չհանենք, շարունակենք պարտադրելով սովորացնել։ Ասեմ ձեզ, որ պարտադրելով ոչ միայն հայոց լեզուն, ընդհանրապես որևէ մի բան սովորացնելը առավել ևս հայոց լեզու։ Առավել ևս հայոց լեզու։ Ոչ, մենք պետք է հասնենք նրան, որ մեզ ինքները զգանք դրա անհրաժեշտությունը։ Ես ինժիները միշտ գիտեն, չէ՞, որ ինժիներները հայոց լեզվից բավականին խեղճ են լինում, էլի։ Բայց ամբողջ կյանքում ինձ գերագույն հաճույք է պատճառը, երբ որ մարդիկ գրագետ, գիրտ խոսացել են, իրոք երանելիությունը, հաճույք։ Հա, դա մասնագիտական որակի դրսևորումը նաև։ Այո։ Եվ այստեղ նաև մտքերը ներկայացնելու, մտքերը ներկայացնելու, և զգում ես, որ այո, դու պետքա, դա ոչ թե պարտադիրի ուղ բանի խնդիր չկա, դա քո ցանկությունը պետքա լինի, իսկ եթե մեր բոլոր երիտասարդները ասեն, որ իրանք ցանկանում են, այդ ոչ պարտադիրի պայմաններում, նույնիսկ ցանկանում են և գնում են և սկսում են մաքուր գեղեցիկ հայերենով խոսել, ոչ թե այն, ինչ որ հեռուստատեսությամբ պրոպագանդվում,
Վարդան ջան, մի հետ այդքեր մտքովս անցավ, ես տարիներ առաջ նաև մանկահասակ երեխաներով թատրոն էի հիմնել, Պատուհաներ կոչվում, և ներկայացումներ էինք անում Շեքսպիր, Չեխով, Սերվանտես, Սվիֆթ, այսինքն այդ ներկայացումները մանկական չէին բնավ, և ինչի համար, դա ինքնանպատակ չէր, որտև երեխան, եթե արտասանում է իմ հայրենիկը, իմ մայրիկը, իմ գնդակը, իմ շնիկը, մեկանա չի հասկանում, նրան դաստիրակումը ասացի գեղագիտությունը։ Եվ այդ առումով, նույնիսկ եթե երբ որ դրանից հետո ինձ պարտադրեցին հեքիաթ բեմադրել, երեխաները ըմբոստացան, որտեվ այդ գեղարվեստական արժեքները արդեն արյուն էին դարձել իրենց մոտ։ Այդտեղ սովորելու շատ մեծ բան կա, այսօր մեծահասակներին կրթելով, մենք մոռանում ենք դրա գեղարվեստական նկարագիրը, սկզբից որ խոսակցությունը սկսեցինք, լռության խորհուրդը, այսինքն մենք գնում ենք ինֆորմացիա պարտադրելու ճանապարհով, բայց այդ ամեն ինֆորմացիայի հետևը կա աշխարհ, կա լռություն, եթե մենք այդ լռության մեջ խորհուրդը չենք զգում, այդ գիտելիք չի դառնում, դա կարող է լավագույն դեպքում իմացություն դառնալ։ Այո, իմացություն, իմացության և գիտելիքի տարբերության իմ ձևակերպումը, գիտելիքը հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդների։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։